Շքեղ մեքենաներ, 80 iPhone եւ ակցիայի օրվա 1 պտույտը նվեր բոլորին Աջարաբեթից։ Ողջույն։ 24 TV-ի ուղիղ եթերում այսօր մեզ հյուրընկալվել է քաղաքագետ պարոն Գարիկ Քերյանը։ Ողջունում եմ ձեզ, պարոն Քերյան։ Բարև ձեզ։ Բացառապես 3 Ռուսաստանի Դաշնությունում կառավարությունը Ռուսաստանի նախագահի այսպես միջնորդությամբ եւ առաջարկությամբ գնաց անցյալի գիրկը, հա, այսպես ասենք։ Դա կարծես թե անակնկալ էր շատ շրջանակների համար, որոշ շրջանակներ սկսեցին ամենատարբեր, այդ թվում նաև շատ ֆանտաստիկ ինչ-որ սցենարների մասին խոսել, որ Ռուսաստանում ինչ-որ քաղաքական նոր պրոցեսներ են սկսվել եւ այլն եւ այլն։ Ինչպես կգնահատեք այդ քայլը եւ ընդհանրապես ինչ դրամաբանության մեջ էր տեղավորվում Ռուսաստանում այդպիսի գործընթացների մեկնարկը։ Իհարկե կար այստեղ որոշակի անակնկալ իրողություն, որովհետև մեծամասամբ եւ Ռուսաստանում եւ Արդասանում եւ փորձագիտական դաշտի եւ քաղաքական գործիչները սպասում էին, որ կտրուկ փոփոխություններ Ռուսաստանի քաղաքական կյանքում եւ համակարգում կսպասվեն հաջորդ ընտրությունների նախօրյակին, որովհետև գիտենք, որ երրորդ անգամ Պուտինը չէր կարող առաջադրվել նախագահ եւ այստեղ պարզապես գնում էին տարբեր կանխատեսումներ, կփոխվի սահմանադրությունը, թե նորից կկիրառվի նախորդ տարբերակը, Պուտինը կգնա վարչապետ, Մեդվեդևը կգա նախագահ, հետո նորից ինքը հետ կգա ուրեմն իշխանության, թե ուրեմն կկիրառվի որովիցե մի այլ ուրեմն տարբերակ ներկա քաղաքական էլիտային իշխանության պահելու համար, բայց ամեն դեպքում այս պահին, այս ժամանակ, այս տարի այդ սպասումը չկար եւ այս իմաստով իհարկե անակնկալ էր։ Բայց խոսել այն մասին, որ տեղի ունեցել այդպես ասենք միսի ոնց ասեմ դարակազմի կամ հեղաշրջիչ ինչ-որ մի երևույթ, որը փլուզել է նախորդ քաղաքական համակարգը, պետական կառավարման լրիվ այլ ձև է մցրել, փոխվել է արմատապես քաղաքական էլիտան, կամ ասենք Պուտինը հեռացել է իշխանությունից, նոր մարդիկ են եկել, հիմա որ նայենք մեկնաբանությունին, ինչ ասես գրում է, նույնիսկ կա այսպիսի որակումներ, որ Ռուսաստանը փորձում է խուսափել գունավոր հեղափոխությունից, կամ Ռուսաստանը գնում է դեպի ուրեմն քաոս, կամ Ռուսաստանում ամրապնդվում են իրարամերժ կայսերապետական կարգերը եւ այլ եւ այլ։ Ինչ ծայրահեղական որակում ասես, հիմա մենք կարող ենք եւ Ռուսաստանի փորձագիտական դաշտում եւ զանգվածային լրատվամիջոցներում եւ այլ երկրներում ուրեմն հանդիպել։ Սակայն իմ կարծիքով այստեղ պարզապես տեղի ունենում մի գործընթաց, որի իրողությունը մենք կարող ենք նաեւ այլ երկրներում տեսնել։ Շատ հետաքրքիր այս պահին ինձ մոտ օրինակ համեմատություն առաջացավ Չինաստանի հետ, երբ որ Դեն Սյաոպին իր երկարատև ռեֆորմներից հետո հեռացավ իշխանությունից, բայց ստեղծեց այնպիսի գործիքակազմ, այնպիսի մեխանիզմներ, որ նույնիսկ ստվերային ուրեմն կառավարման պայմաններում կար բավականին երկար ժամանակ, մինչև իր մահը, լուրջ պետական պաշտոն չզբաղեցնելով նա վերահսկում էր երկրի պետական կառավարման համակարգը, քաղաքական գործընթացները, որպեսզի թույլ չտա Չինաստանի հետ նահանջը դեպի նախորդ, ասենք, ժամանակաշրջանը եւ շուկայական տեսության ասման եւ այլ ռեֆորմներ շարունակվեն։ Հիշենք, ասենք, օրինակ Թուրքիայում Քեմալը մինչև ուրեմն իշխանությունից հեռանալը մահից առաջ նա ստեղծեց ամսի իրողություններ, որ իր հեռանալուց հետո բանակը, սպայակազմը դարձավ այն խորքային պետությունը, որը պետք է ապահովեր Թուրքիայի ուրեմն անխափան առաջընթացը դեպի աշխարհիկ պետություն։ Հիմա, եթե փորձենք գալ դեպի Ռուսաստան, օրինակ իմ կարծիքով, հասկանալով, որ երրորդ անգամ ինքը չի կարող առաջադրվել նախագահ, Պուտինը մտածում է եւ ուրեմն ստեղծում է այնպիսի մեխանիզմներ, որ կամ ուրեմն ստերում ինքը կարողանա ապահովել երկրի պետական կառավարումը, վերահսկողությունը քաղաքական գործընթացների վրա, կամ էլ ուրեմն դինամիկ անցում կատարի այնպիսի կառավարման համակարգի, որը որ այլևս թույլ չի տա Ռուսաստանի վերադարձը, Ռուսաստանի վերադարձը ուր դեպի 90-ական թվականների Ռուսաստան, երբ որ իջել էր երկրի կարգավիճակը միջազգային քաղաքական արենայում, երբ որ Ռուսաստանը կորցրել էր գերտերության եւ միջազգային հարցերում իր վճռորոշ եւ ազդեցիկ խոսքը ունենալու իրավունքը, երբ որ Ռուսաստանը լուրջ ազդեցության տակ էր ընկել արևմուտքի եւ հատկապես Միացյալ Նահանգների ուրեմն թելադրանքից եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն այն
փոփոխությունները, եւ ներքաղաքական, եւ արտաքին, որը կատարեց Պուտին, եւ իզուս չէ, որ ասենք 90-ական թվականին Ռուսաստանը մենք անվանում ենք Ելցինյան Ռուսաստան, 2000 թվականից հետո եկած փոփոխություններով ստեղծված Ռուսաստանը մենք անվանում ենք Պուտինյան Ռուսաստան։ Պարոն Քերեն, այստեղ մի հետաքրքիր Ռուսաստանի դեմքը։ Մի հետաքրքիր process տեղի ունեցավ, այսինքն Մեդվեդևի հրաժարականից հետո շատ կարճ, շատ արագ, այսպես բացահայտվեց նոր վարչապետի առաջադրվող վարչապետի անունը, Միխայել Միշուստին, մարդ, որը շատ շրջանակների համար անհայտ էր, միջներ ինքը հանդիսանում էր Ռուսաստանի կառավարության ֆեդերալ հարկային ծառայության պետ։ Այսինքն մարդ կարծես թե տեխնոկրատ, որ տնտեսությունը, ռուսական տնտեսությունը ներսից գիտի, եւ ինքը դառնում է առաջին դեմքը կառավարությունում փաստացիորեն, եւ իր թիմով հավանաբար պետք է գա եւ նոր process-ների առաջին այսպես լոկոմոտիվը դառնա։ Նախ կանխատեսել էր նման մարդու մուտքը եւ ինչու հենց այդպիսի մարդ, որովհետեւ թերևս Ռուսաստանի վարչապետի գործոնը նույնպես պակաս կարևոր չէ ազդեցության առումով, իսկ Ռուսաստանը ունի շատ առանձնահատկություններ որպես պետություն։ Ինչու հենց նա եւ ընդհանրապես ինչպես կգնահատեք այդ նշանակումը։ Որպեսզի հասկանանք ինչու այս անհայտ մարդը, հերիք ենք համերը մի 20 տարի հետ նայենք եւ հիշենք արդյոք 1999 կամ 2000 թվականներին, երբ որ ուրեմն վարչապետից հետո հստակ սահուն կերպով նախագահ դարձավ Պուտինը, նա հայտնի էր հանրությանը որպես քաղաքական գործիչ կամ պետական կառավարման լուրջ դեմք։ Նա այստեղ տարբերությունը նրանում էր, որ Վլադիմիր Պուտինը հատուկ ծառայությունների աշխատակից էր, այս պարագայում մենք այսպես գործ ունենք կոնկրետ տնտեսագետ կառավարչի հետ, հա, այդ տարբերությունը իհարկե կար։ Այն ժամանակ, երբ որ Վլադիմիր Պուտինը մտավ քաղաքական դաշտ եւ դարձավ երկրի ղեկավար, այդ ժամանակ հենց հատուկ ծառայությունները Ելցինի կարգադրությամբ բավականին երկար ժամանակ աշխատանք էին տանում բարձրագույն քաղաքական իրավիճակ կառավարման համակարգից, որից է գործչի ընտրելու համար, որ կկարողանար ապահովել հենց այն անցումը, որ ես ասացի, այսինքն վերականգնել Ռուսաստանի դեմքը համաշխարհային քաղաքական գործընթացներում, դերակատարումը։ Եվ այդ երկար փնտրտուքների արդյունքում կանգնեցին ուրեմն Պուտինի թեկնածության վրա։ Բացառված չէ, որ բավականին երկար ժամանակ Պուտինի հանձնարարությամբ, նրա մերձավորագույն շրջապատը, գուցե եւ հատուկ ծառայությունները երկար ժամանակ փնտրել են այն մարդուն, որը որ կկարողանա Պուտինի նախագահական ժամկետի ավարտից հետո, երբ որ ինքը կնախընտրի որևիցե այլ ուրեմն պետական պաշտոն կամ ստվերային կառավարման ամբողջ մեխանիզմներ եւ ինչպես որ ես նշեցի, կարողանա հենց այս անցումը ապահովել։ Եվ այդ ընթացքում կանգնել են այս մարդու թեկնածության վրա։ Նա ընդհանրապես անհայտ է, ուրեմն նա քաղաքական գործիչ չի, հանրային դեմք չի, մենք ոչ մի տեղեկություն չունենք, նույնիսկ նկարով չգիտենք թանա ով է, բայց իրականում ինչու են կանգնել նրա թեկնածության վրա, սա արդեն բավականին շատ նեղ խոհանոցում, գիտենք Կրեմլին, Պուտինը եւ նրա շրջապատը։ Բացառված չի, որ այս անձնավորությունը լինի անցումային ուրեմն ֆիգուր, եւ ինչ որ 1-2 տարի հետո, երբ որ կատարվեն այդ սահմանադրական փոփոխությունները եւ երբ որ ավարտվի Պուտին նախագահական ժամկետը, որովիցե մեկ այլ թեկնածուի հայտ կա։ Եվ երրորդը, Մեդվեդևը կարծես կատարել էր իր ուրեմն ֆունկցիան, որովհետև բավականին երկար ժամանակ նա ապահովել էր իր դերակատարմամբ Պուտինի անցումը պրեզիդենտից վարչապետ, վարչապետից ուրեմն պրեզիդենտ, եւ այդ ընթացքում չէր ցույց տվել ամբիցիաներ եւ ըստ էության չէր հակառակվել, կարող էր, չէ՞, որպես վարչապետ համանդրական իրավունքներով, որպես կառավարության ղեկավար, մանավանդ համանդրությամբ ըստ էության Ռուսաստանում գործադիր իշխանությունը կիսվում է վարչապետի եւ նախագահի միջեւ։ Երկրներ կան, որ մենք նույնիսկ հակամարտության են գնացել, ինչպես Ֆրանսիայում բազմիցս վարչապետն ու նախագահը, Շիրակի, Միտերանի պարագայում մենք ունենք այդ օրինակները, բայց Մեդվեդևը կարծես այլ դերակատարում ուներ։ Ամեն ինչ անել ապահովելու համար Պուտինի երկարատև իշխանությունը, սկսած 2000 թվականից մինչև 2024 թվականը։ Նա իր գործառույթը կատարվել է, դրա համար սահուն կերպով նա հեռանում է, բայց այստեղ բացառված չի նաև այն տարբերակը, որ
ամեն դեպքում Մեդվեդևը մնում է բարձրագույն ղեկավարության մեջ, որպես կարծեմ ազգային անվտանգության խորհրդի նախագահի տեղակալ, եւ հենց այսօր նշանակվում։ Այո, եւ շատ հետաքրքիր է, որ այդ նախագահի տեղակալ այդ պաշտոնը նոր է մցվում եւ նրան տրվում են շատ յուրահատուկ գործառույթներ, այսինքն նա օրինակ կոորդինացնելու է ուժային նախարարությունների գործողությունները որպես անվտանգության խորհրդի նախագահի տեղակալ։ Այս հանգամանքը ապացուցում է, որ Մեդվեդևը ամեն դեպքում մնում է Կրեմլյան բարձրագույն հիերարխիայի կազմում, եւ բացառված չի, որ 2024 թվականին, երբ որ Պուտինի նախագահական ժամկետը ավարտվի, նա նորից հետ վերադառնա։ Այնպես որ միանշանակ, ուրեմն նոր վարչապետի հետ կապել, ասենք, այնպիսի իրողություններ, որ նա է արդեն անցնելու գործադիր իշխանության գլուխ, կամ նա է դառնալու Ռուսաստանի ապագանոր ղեկավար, իսկ թվում է դեռ վաղ է։ Բաներ կա, որ մենք չգիտենք։ Պարոն Քերան, նախորդային Ռուսաստանի Դաշնության ղեկավարը ուղերձով հանդես եկավ Դաշնային խորհրդի առջև եւ բավական հանգամանալից եւ ընդգրկուն ուղերձ էր տարբեր շեշտադրումներով։ Մի շարք ոլորտի մասնագետներ, փորձագետներ կապում են այդ փոփոխությունները այդ ուղերձի մեսիջների հետ եւ այդ փոփոխությունների կտրուկ քայլերը։ Ուղերձում մի շարք թեզեր իհայտ եկան, կապված ժողովրդական վիճակի բավական վատ, այսպես իրողությունների, համանդրական փոփոխությունների անհրաժեշտության, պետական չինովնիկական դասի արդյունավետության բարձրացման, միջազգային իրավունք, տեղական իրավունք հարաբերակցության փոփոխման հետ կապված։ Այստեղ դուք նշեցիք համանդրական բարեփոխումների, այդ փոփոխությունների օրակարգը, քանիսը կարևոր է դրանից, որովհետև մի քանիսը հնչեցվեցին, եւ ինչ խնդիր են թերևս դրանք լուծում։ Համանդրական բարեփոխումներից առաջ ես կնշեմ այն, որ այսու հետ բարձրացում է Ռուսաստանի սուվերենիտետի աստիճանը համատած ուրեմն միջազգային կազմակերպությունների, եւ հստակորեն Պուտին ասեց, որ այն որոշումները միջազգային կառույցների, որոնց անդամ է Ռուսաստանը, կհակասեն կամ չեն համապատասխանի Ռուսաստանի սահմանադրության, դրանք այլևս չեն կարող կիրառվել։ Այսինքն Ռուսաստանի օրենսդրություն եւ սահմանադրություն ավելի վեր են տասվում միջազգային կառույցների որոշումից։ Առանց հաշվի առնելու այն հանգամանքը, Ռուսաստանը տեղ անդամ է, թե անդամ չէ։ Հաջորդը՝ քաղաքացիության վերաբերյալ նորից այստեղ նշվեց մի ուրեմն ժամկետ, ըստ որի 25 տարի նախագահի թեկնածուն պետք է ապրած լինի Ռուսաստանում, եթե ենթադրենք, որ մարդը կայանում է որպես քաղաքական գործիչ, մասնագետ կամ հանրային դեմք կամ պետական դեմք, մոտարապես դա մոտ մի 35-40-ի, չէ, սահմանին պիտի հասած լինի, եւ մի 25 տարի էլ ուրեմն նա անպայման պետք է ապրած լինի Ռուսաստանում, որպես հարաբերակցություն դիտարկելով կարելի է ենթադրել, որ ապագա բարձրագույն քաղաքական պաշտոնին կարող են հավակնել 40-ից մինչև 50 տարեկան ուրեմն հասակի մարդիկ, սա ինձ թվում է ենթատեքստով նկատի ունի այն, որ արտասահմանյան գաղտնի ծառայությունների եւ հիմնադրամներից սնված 5-րդ շարաշցյան շատ ակտիվ երիտասարդներ, որոնք փորձում են մտնել պետական ապարատ եւ կատարել իրենց արտասահմանյան ուրեմն տերերի պատվերները, կարծես փակի է ճանապարհը, եւ այն ճանապարհը միայն այն պետական գործիչների, որոնք անցել են ռուսական դպրոցը։ Հաջորդը, վարչապետի ուրեմն կարգավիճակը, եթե ներկայ սահմանադրությամբ վարչապետին հաստատում է պրեզիդենտը, նաև ոչ միայն վարչապետին, այլ նաև ուրեմն կաբինետը, նախարարների կաբինետը ամբողջությամբ, ապա այժմ այս գործում բարձրացվում է ուրեմն պարլամենտի դերը։ Նախագահը իրավունք չունի մերժել պետական դումայի կողմից առաջադրված վարչապետի եւ կաբինետի անդամների թեգնացությունները։ Սա շատ հետաքրքիր մոտեցում է, բայց միևնույն ժամանակ հակառակ բանն էլ ասես նաեւ ելույթում, որ որոշակի պարագայում նախագահին տրվում է իրավունք հերացնել վարչապետին պաշտոնից։ Այստեղ կարծես ուժային հավասարակշռություն է փորձում հաստատել, բայց միանշանակ ուրեմն մեծացվում է պետական դումայի դերը։ Պարոն Քերան, այդ համանդրական բարեփոխումների ու փոփոխությունների մեջ մի նոր հետաքրքիր թեզ մտցվեց, պետական խորհրդի համանդրական կարգավորման հարցը, ով
ներկայումս կա այդ պետական խորհուրդը, բայց որպես խորհրդատվական մարմին։ Դրա հետ կապված տարբեր կարծիքներ են հնչեցում Ռուսաստանի ներկայնախագահի ապագա քաղաքական այսպես դիրքավորման հետ կապված։ Այդ մասով ի՞նչ մեկնաբանություն կտաք։ Այստեղ կարելի է ենթադրել, որ բացառված չէ, որ նախագահական ժամկետի ավարտից հետո Պուտինը չի առաջադրելու նախագահ և ինչ պետական պաշտոն է զբաղեցնելու այս հարցականը դնենք, այստեղ կարող են ծնվել տարբեր ենթադրություններ։ Նա կարող է գնալ որպես պետական խորհրդի նախագահ, եթե այդ պետական խորհրդի ուրեմն լիազորությունը բավականին լայնվեն, բացառված չէ նաև դաշնային խորհրդի նախագահ, այսինքն պարլամենտի վերին պալատի նախագահ, որովհետև դաշնային խորհրդին է վերապահված իրավունք ճշտել, կոորդինացնել ուժային նախարարությունների ղեկավարների թեկնածությունների հաստատումը, դեռ ավելին դաշնային խորհուրդը իրավունք ունի նախագահի հետ ուրեմն բանակցելով կամ խորհրդակցելով փոխել դատական իշխանության ուրեմն գերագույն դատարանի և սահմանադրական դատարանի ղեկավարներին, որոնք որ կարծես ինչ-որ չափով առարկներ են թույլ տվել կամ չեն համապատասխանում իրենց կարգավիճակին, այսինքն ձեր նշած պետական խորհուրդ եւ դուք մի թեզ ասացիք, որ Պուտինի պաշտոնավարումից հետո, այսինքն դուք կարծում եք, որ ամեն ինչ տեղի կունենա պաշտոնավարման ժամկետի լրանալուց հետո, կամ որտեվ կան կարծիքներ, որ նա չի սպասի ժամկետի լրացմանը եւ այդ այսպես փոփոխությունները կսկսեն շատ ավելի արագացված տեմպով, դուք կարծում եք, որ ինքը կսպասի մինչեւ ժամկետը լրանա։ Դժվար է ասել, իմ կարծիքով կսպասի մինչև ժամկետը լրանալը, որովհետև եթե դուք ուշադրություն դարձեք, նա ուղերձի մեջ նշված էր, որ սա պետք է քննարկվի, այս ուրեմն առաջարկող փոփոխությունները, մեկ, երկրորդը սրա համար պետք է դեռ անցկացվի հանրաքվե, և հանրաքվեի անցկացման ժամանակ էլ պետք է ֆիքսվի, թե այս փոփոխությունները երբ են ուժի մեջ մտնում։ Այ երբ որ այդ հանրաքվեի ժամանակ նշվի, թե հանրաքվեու հաստատված փոփոխությունները երբ որ թվականից են ուժի մեջ մտնում, մենք կարող ենք հստակ հետևություն անել։ Բայց ուշադրություն դարձրեք նախագահի ուղերձի մեջ, Պուտինի ուղերձի մեջ այն մասը, որտեղ նա ինքը չի պնդում, որ հանվի այս սահմանափակումը, որ երկու տարուց ավելի նախագահը չի կարող ընտրվել։ Եթե ինքը, ասենք, ասեց սկզբունքային չէ, բայց ես դեմ չեմ, թող մնա դա, այսինքն երկու անգամից ավելի մարդ չընտրվի նախագահ։ Իսկ եթե ինքը դեմ չէ և դա շատ հնարավոր է մնա, ուրեմն միանգամայն պարզ է, որ ինքը երրորդ ժամկետ պետության առաջի դեմք չի մնալու։ Ինչ կարգավիճակով ինքը պետական խորհրդի նախագահ, թե դաշնային խորհրդի նախագահ, թե մեկ այլ, ասենք, թե պաշտոն կզբաղեցնի, որպեսզի կարողանա ստվերուն դեռևս իր վերահսկողության տակ պահել պետական կառավարման համակարգ և քաղաքական գործընթացները, դա ցույց կտա արդեն այն ուրեմն հանրաքվեից հետո սկսված գործընթաց է և իշխանության հազման գործընթաց։ Պարոն Քերան, անցած տարի Ռուսաստանի համար բավական բարդ էր այն առումով, որ քաղաքական անկայունության տեղային դրսևորումներ տեղի ունեցան, այսինքն քաղաքականությունը փողոց դուրս եկավ, դրանց մի մասը կենցաղային հիմքեր ունեին, բայց պրոյեկտումները կարծես թե քաղաքական ուրվագծումներ ստացան, դրանք թե Մոսկվայում էին, թե Եկատերինբուրգում, այլ որոշալ քաղաքներում, հա։ Փորձագետները այս փոփոխությունները նաև կապում են նրա հետ, որ հասարակության մեջ, ռուսական հասարակության և տնտեսության մեջ կուտակվել են մի շարք խնդիրներ, որոնք ֆունդամենտալ խնդիրներ են, և ներկա իշխանությունը որոշում է կայացրել ավելի շուտ սկսել բարեփոխումների կառավարելի գործընթացը, քան այդ գործընթացի հետևից գնալ անկառավարելի օրակարգով, հա։ Ինչ եք կարծում, այս քաղաքական տրանսֆորմացիաները իրենք ֆորմալ բնույթ են կրում, թե խորապես են իրողություն դառնալու, որովհետև եթե մենք ուշադրություն ենք դարձնում նախագահ Պուտինի տեքստին հնչեցված, այնտեղ ֆունդամենտալ սոցիալական խնդիրներ էին առաջ բերվում, և կարծես թե տեքստի մի զգալի մասի հասցեատերը հենց ռուսական հասարակությունն ու քաղաքացին էր։ Ինչպես կմեկնաբանեք դա։ Ես ասեմ, որ իսկապես ռուսական հասարակության մեջ այսօր տեղի ունենում գործընթացներ, որոնք տագնապալի են, տագնապալի են Պուտինի և նրա շրջապատի համար, Ռուսաստանի քաղաքական իշխող էլիտայի համար։
ինչու, որովհետև Ռուսաստանը իր վրա շատ մեծ բեռ վերցրեց։ Շատ մեծ բեռ վերցրեց եւ հսկայական ծախսեր կատարեց եւ ուրեմն տնտեսական շատ անցանկալի գործընթացներ են այսօր գնում, որոնք որ անմիջականորեն ազդում են Ռուսաստանի բնակչության բավականի լայն խավերի սոցիալական դրության վրա։ Մեծ միջև սիրական ճգնաժամի մեջ խրվելը Ռուսաստանում 1 դոլար արժեր 30 քանի ռուբլի։ Սիրական ճգնաժամից հետո պատժամիջոցների հետևանքով եւ այլն, հիմա դուք նայեք այդ վալյուտային ուրեմն գործակցերին, 1 դոլար արդեն 62 քանի 61 ռուբլի։ Իսկ եթե Ռուսաստանի թոշակառուն նախորդ ժամանակ 30 ռուբլով Ենթադրեմ փոփոխությունը կներեք կապված նաեւ նավթի գների հետ, նաեւ ազդեցությանը եւ սանկցիաների հետ։ Նավթի գներն էլ իջեցվեցին հենց 120 դոլարից մինչև 40-30 մինչև 50 դեռ դատանվում է հենց Ռուսաստանի բյուջեին հարվածելու համար։ Ըստ էության դուրս է գալիս, որ ուրեմն դոլարային համարժեքով մինչև սիրական ճգնաժամի մեջ Ռուսաստանում թոշակառուն ստանում մոտ 200 դոլարի համարժեք թոշակ, հիմա մոտ 100 դոլարից էլ քիչ։ Իսկ այս բոլորը աստիճանաբար բերում է սոցիալական դժգոհություններ, ուրեմն հատկապես ծայրամասային տարածաշրջաններում աղքատության աճ, եւ բացառված չէ, որ վերլուծական կենտրոնները, հատուկ ծառայությունները, որոնք որ ուսումնասիրում են երկրի վիճակը, Պուտինին զեկուցում են, որ ահա սոցիալական լարվածության աստիճանը բարձանում է։ Եվ բացի սիրական ճգնաժամը, տեսնեք Ռուսաստան ինչ լրացուցիչ բեր վերցրեց իր վրա, նաև Ղրիմի միացումը եւ դրա հետ կապված հսկայական ծախսերը, չէ՞, պատերազմական գործողությունը Ուկրաինայի արևելքում, որտեղ էլի հսկայական միջոցներ են գնում եւ ուրեմն այդ անվտանգությունը ռուսալեզու բնակչության ապահովման էլի բյուջեից հսկայական միջոցներ տանում։ Նաև ասենք թե Իրանի եւ Թուրքիայի հետ համագործակցությունը, չէ՞, մերձավոր արևելյան գործերում, որը Ռուսաստանից նորից ուրեմն լրացուցիչ գումարներ է տանում, Ուկրաինայի հետ կապված իրադարձությունները, հսկայական գումարներ բյուջեից դատարկվեցին եւ նետվեցին թուրքական հոսքի եւ ուրեմն հյուսիսային հոսքի կառուցման համար, որպեսզի կարողանան գազը շուտ հասցնել Եվրոպա եւ ուրեմն նոր տնտեսական միջոցներ ապահովել բյուջեի համար, բայց ամեն դեպքում այդ բոլորը կատարվում է Ռուսաստանի ծախսերով եւ այլ եւ այլն, եւ Ռուսաստանի բյուջեն այսօր բավականին մեծ բեռի տակ է, իսկ այդ բեռը ազդում է սոցիալական իրավիճակի վրա։ Հասկանալով, որ չպետք է թույլ տալ, որ այս սոցիալական լարվածությունը հասնի այն աստիճանի, որ Ռուսաստանը կանգնի մի նոր 1917 թվականի առջև եւ անմիջական անվտանգ վտանգ ստեղծի ռուսական պետության ապագայի համար, որովհետեւ ես մեր ուրեմն հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ռուսական կայսրություն հենց այդ սոցիալական լարվածության եւ պատերազմական բեռի ծանրության տակ 2-3 անգամ արդեն ուրեմն փլուզվել, վերականգնվել է եւ 1917 թվականին եւ հետագայում քաղաքացիական պատերազմից հետո եւ խորհրդային միության փլուզումից հետո, հիմա եթե նրանք թույլ տան սոցիալական լարվածությունը փլուզի նաև Ռուսաստանը եւ արդեն գնա գործընթաց, որը տանում է Ռուսաստանի Դաշնության փլուզում, չմոռանանք, որ այստեղ կան ազգային ինքնությամբ 30-ից ավելի պետական կազմավորումներ, որոնք ֆեդերացիայի մեջ են մտնում, եւ դրանցից շատ-շատերը սեպարատիստական ձգտումներ են ցույցաբերում, սկսած Չեչնիայից, վերջացած Թաթարստանով եւ այլ ուրեմն ինքնավար հանրապետություններով։ Ուրեմն այս ամեն ինչը, եթե մենք այստեղ տեսնում եւ հասկանում ենք, հաստատ Կրեմլում եւ Պուտինի շրջապատում շատ ավելի փորձված մարդիկ եւ շատ ավելի կոմպիտենտ ուրեմն մասնագետներ կան, որոնք այս ամենիչը զեկուցում են։ Եվ եթե մենք նայում ենք, ուղերձում բավականին հսկայական հատված կա այն մասին, որ պետական համակարգի դեմքը ամբողջությամբ պետք է թեքվի երկրի սոցիալական խնդիրների լուծման եւ տնտեսական ուրեմն բարեփոխումների վրա։ Չարվեց սա, բեկում չառաջացավ, ինչպեսի սանադրական բարեփոխում էլ արվի, մեկը ուրեմն Իվանովը գնա, Պետրովը գա, թե ինչ էլ որ լինի, ամեն դեպքում Ռուսաստանի կենտրոնը կանգնելու է, մայրաքաղաքները կանգնելու են բողոքի լուրջ զանգվածային գործողությունները։ Պարոն Քերան, ընդհանուր առմամբ ռուսաստանյան քաղաքական այս տրանսֆորմացիաները օբյեկտիվորեն անդրադառնում են հարևան տարածաշրջանների վրա։ Մենք Ռուսաստանի հետ ռազմավարական գործընկերներ ենք ամենատարբեր մակարդակներում, իսկ մեր ռեգիոնը ընդհանրապես Ռուսաստանի հետ ունի թե տնտեսական, թե ռազմաքաղաքական ամենատարբեր բազմամակարդակ օրակարգ։
ինչ սпасել, այսինքն այս անդրադարձները ինչ որ քաղաքական, աշխարհակահական հետևանքներ կարող են ծնել ձեր պատկերացում, թե դրանք տեխնիկական բնույթ են ավելի շատ կրում։ Իհարկե դուք շատ ճիշտ նշեցիք, որովհետև Հարավային Կովկասը եւ հատկապես Հայաստանը ամիջականորեն գտնում է ռուսական ազդեցության գոտում, եթե վերցնենք, որ Վրաստանը չէ այդքան, բայց Հայաստանը որպես Ռուսաստանի հետ եվրասիական եւ ռազմաքաղաքական տեսական ուրեմն կառույցների անդամ ամիջականորեն կրում է եւ կրելու է բոլոր այն գործընթացների ազդեցությունը, ոնց որ այսօր, որը որ այսօր գնում է Ռուսաստանում։ Բնականաբար շատ ուրախալի պետք է լինենք այն գործընթացների, որոնք որ տեղի են ունենում Ռուսաստանում, եթե քաղաքական էլիտաների փոփոխություն լինի եւ ինչպես կանխատեսում են, չէ՞, շատ փորձագետներ, որ այն ինչ որ հիմա տեղի ունենում նախագահի ուղերձից հետո, դա նշանակում է քաղաքական էլիտաների փոփոխություն։ Ինչ մարդիկ կան, ինչ վերաբերմունք ունեն նրանք Հայաստանի նկատմամբ, արդյոք նրանք շարունակելու են պահպանել ռուսական ռազմական ներկայությունը Հայաստանում, ուժեղացնելու են դա, թե ընդհակառակը ուրեմն կարող են հեռանալ, ինչպիսին է ուրեմն եվրասիական, այսինքն դուք կարևորում եք անձերի գործոնը, միջպետական փոխհարաբերությունները։ Այո, այո, որովհետև ռուսական պետության ուրեմն բնույթը նկատի ունենալով եւ ռուսական վերնախավի ուրեմն գործողության առանձնահատկությունը ընդհանրապես վերջին 100 տարում եւ դրանից էլ առաջ նայելով եւ ընդհանրապես Ռուսաստանի քաղաքական էլիտայի հենց բարի հոգեբանական բարգագիծը դիտարկելով, ես ենթադրում եմ, որ Ռուսաստանում շատ-շատ բաներ անձնավորված են եւ չի կարելի այստեղ ասել, թե այսպիսի դեմոկրատացման գործընթացներ կարող են լինել Ռուսաստանում, որ քաղաքական որոշումների վերջո գան եւ ընդունվեն, ասենք թե բանով կոլեկտիվ կամ դեմոկրատական այսպիսի մեխանիզմներով, որտեղ որ անձը իր դերակատարումը կորցնի։ Ամեն դեպքում ցանկանալը մեր նախարարը այսօր թեթև մեկնաբանություն է տվել այս արթիվ, նշելով, որ հայ-ռուսական հարաբերությունները այնքան խորն են, որ անգամ որոշակի անձերի փոփոխությունը դրանք չի կարող այսպես սասանել եւ այլն, կարծես թե լավատեսական դրամադրվածություն ունեն մեծ հաշվով։ Ես էլ եմ լավատեսական, որովհետեւ իսկապես, եթե կոնկրետ մեր Հայաստանի ուրեմն պարագան նկատի ունենանք, ինչ քաղաքական էլիտայի ղա, նա լավ հասկանում է, որ Վրաստանին հետ բերելը դեպի ռուսական ազդեցության գոտի այսօր դեռ իրատեսական չէ եւ շատ դժվար է։ Ադրբեջանը շատ հստակորեն մանևրում է եւ դեռևս պահպանում է իր հավատարմությունը Թուրքիայի եւ թուրքական ուրեմն քաղաքական գծին հետեւում է։ Այս առումով ռուսների համար Հարավային Կովկասում պլացդարմ եւ հենակետ առնելու դեռևս մնում է Հայաստանը, մանավանդ որ մենք ունենք պայմանագրեր եւ 43 տարով ռազմաբազան պահպանելու եւ այլ եւ այն, ինչու մենք բոլորս գիտենք։ Այս առումով դժվար թե ռուսները գործեն այն սխալները, որը գործեցին ուրեմն 1920-ական թվականների սկզբերին, հայկական ուժեղ պետականությունը չպահպանելով եւ նրա ուրեմն տարածքային մեծ ազդեցության գոտի չտրամադրելով, որովհետեւ սա հետո իրենք պատմաբաններ եւ քաղաքագետներն էլ բնութագրում են, որ սա դեմ է Ռուսաստանի ազգային շահերին։ Ուրեմն եթե իսկապես գան ուրեմն ռուսական ազգային պետական շահերի հետևորդ մարդիկ, որոնք պատկերացնում են ռուսական պետականության ապագան եւ այն հետևանքները, որ կարող է Ռուսաստանի համար ունենալ Հարավային Կովկասից ընդհանրապես հեռանալը, այստեղ խոսքս ընդհատեմ եւ մի բան հիշեցնեմ, որ Ռուսաստանի թերևս ամենապայթյունավտանգ տարածաշրջանը երկրներում դա Հյուսային Կովկասն է, մահմեդաբնակ ինքնավար ազգային հանրապետություններով Դաղստան, Չեչնիա, Ինգուշեցիա, Կաբարդինո-Բալկարիա, որտեղ սեպարատիզմը եւ մահմեդական արմատականությունը բավականին ուժեղ է։ Այսինքն, եթե նա Հարավային Կովկասը թողնում է եւ հեռանում է դեպի իր ուրեմն եւ չի կարողանում այստեղ ապահովել իր ազդեցությունը, շատ հավանական է, որ գործընթացներ լինեն, որոնք ներթափանցեն Հյուսային Կովկաս, սրտայական ձևով սրան կգնան Ուրալ եւ այլն եւ այլն։ Այսինքն, կա ռազմավարական շահի, պետական շահի, ազգային շահի գիտակցության շատ բարձր մակարդակ ներկայումս եւ Պուտին եւ նրա շրջապատի մոտ։ Ես հույս ունեմ, որ նույնիսկ իշխանության հեռանալուց հետո այն մարդիկ, որոնք որ
կքան իշխանության, եւ եթե կան իշխանության եւ իրանք էլ լինեն, ուրեմն հետեւեն այն գծին, որը որ այսօր կա Ռուսաստանում, ուրեմն պարոն Մնացականյանի լավատեսությունը կարող ենք լրիվ հիմնավորել։ Եվ շատ շնորհակալ եմ պարոն Քերյան հետաքրքիր եւ բովանդակալի զրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ 24 TV-ի մեր հյուրն էր քաղաքագետ Գարիկ Քերյանը, իսկ մենք խոսեցինք Ռուսաստանի Դաշնությունում տեղի ունեցող քաղաքական տրանսֆորմացիաներից։ Հանդիպենք վաղը, առայժմ։